Անզգույշ վարորդն է դառնում են վթարների պատճառ, բարձրացնելով ապահովագրական ընկերություններից օգտվելու հավանականությունը, եւ հետո գալիս է ամենաբարդ գործընթացը, պարզելու թե ով է մեղավոր վթարի համար։ Այժմ կարող եք պաշտպանել ձեզ բարձր որակով տեսաձայնագրելով ավտոմեքենայի ողջ ընթացքը Vehicle Black Box DVR 2 կամերայի օգնությամբ, որը տեղադրվում է հենց ձեր մեքենայի դիմային հայելու վրա։ Այս անհավանական HD որակի տեսաձայնագրող խցիկը, ունենալով եզակի դիզայն, թույլ է տալիս հեշտությամբ եւ արագ ամրացնել դիմային հայելուն, եւ ավտոմատ կերպով ձայնագրում է ամեն բան, թե աուդիո եւ թե վիդեո ռեժիմով, քանի դեռ մեքենան ընթացքի մեջ է։ Նմանատիպ այլ սարքերը կարող են փակել ձեր տեսարանը կամ փոխվել ամրացված տեղից եւ արդյունքում դառնան տուգանքի պատճառ։ Vehicle Black Box DVR 2 կամերան շատ հեշտ կիրառելի է եւ երբեք չի շեղի ձեր ուշադրությունը։ Այն ամրացվում է ձեր դիմային հայելուն եւ իրականում դառնում է դիմային հայելու մասնիկը։ 120 աստիճան լայնանկյուն օբյեկտիվը նկարում է բյուրեղի ամաքրությամբ եւ ավտոմատ կերպով կարգավորում է հարմարվելով գիշերային եւ ցերեկային լույսին, այնպես որ դուք կարող եք նկարել նույնիսկ գիշերը։ Դուք կարող եք նայել ձայնագրված նյութը անմիջապես սարքից կամ ներբեռնելով այն համակարգչի մեջ կամ հիշողության դյուրակիր սարքի վրա, որպեսզի պահեք կամ տարածեք ձայնագրությունը։ Vehicle Black Box DVR 2 կամերան ունի առանձնահատուկ ֆունկցիաներ։ Այն ֆիքսում է շարժումը, մեկ հպումով անցնում է տեսանկարահանման ռեժիմ, որը նախատեսված է արագ լուսանկարահանելու համար, կայունացնում է պատկերը, էկրանին ակտիվացնում է ամսաթիվ ուժը, առկա է էկրանն ընդջատող ռեժիմ, այս ռեժիմով կատարվում է ուղղակի ձայնագրում։ Իսկ երկրորդ տեսախցիկի օգնությամբ դուք կարող եք հետևել մեքենայի յետին ընթացքը։ Vehicle Black Box DVR 2 կամերան հարմար է ցանկացած մեքենայի համար։ Այն ամրացվում է հայելու յետնամասին, այնպես որ ոչ մեկի համար տեսանելի չէ։ Շտապեք, զանգահարեք եւ պատվիրեք հենց հիմա։